կարող է աշակերտը կիրառել կամ սովորողը կիրառել հարթակը։ Առաջինը դասընթացին զուգահեռ։ Օրինակ, եթե աշակերտը չի հասկացել դպրոցում ուսուցչի բացատրածը, պարզ է, որ շատ հաճախ դպրոցում 30 աշակերտ է լինում եւ ուսուցիչը մի տեմպով է բացատրում եւ ոչ բոլորն են նույն տեմպին համապատասխան սովորում, կարող է երեխան տեսանյութերի, հարթակը ունի մանրամասն բացատրվող տեսանյութեր, տեսանյութերի միջոցով նորից թեման փնտրել, գտնել այդ թեմայի տեսանյութը եւ սովորել կամ կրկնել վերհիշել թեման։ Երկրորդ դեպքը դա, երբ որ բացակայել են դասերից, չգիտեմ, առողջական պատճառներով կլինեն կամ այլ դեպքերում, կարող են երեխաները դասընկերներից իմանալ, թե որ թեմային է դարձել ուսուցիչը, փնտրել տվյալ թեման Google-ում կողքը գրելով ուղղակի քան ակադեմիա կամ հենց միանգամից քան ակադեմիայի հարթակի որոնման դաշտում փնտրել տվյալ թեման, գտնել թեմայի վերաբերյալ թե տեսանյութեր, թե հոդվածներ, թե վարժություններ, դիտել տեսանյութը մանրամասն մի քանի անգամ իր տեմպին, հարթակում ոչ մի ժամանակային սահմանափակում չկա, այսինքն եթե պետք է 3 անգամ կարող եք դիտել տեսանյութը, նույնն էլ վարժություններին է վերաբերվում, մի քանի անգամ տարբեր տիպի վարժություններ կան, որ կարող է լծել եւ հոդվածներ կարդալ եւ այդպեսով սովորել նոր թեման եւ արդեն պատրաստ գնալ դպրոց։ Նաև կարելի է կիրառել արձակուրդների ժամանակ, օրինակ հիմա արդեն ամառային արձակուրդներն են, կարելի է կիրառել մի քանի նպատակներով, նախ ամրապնդել անցածը եւ նաեւ որոշակի նոր բաներ սովորել, այնտեղ երկարաժամկետ առաջադրանքներ կան, որ կարելի է անընդհատ շարունակել սովորել, թեմայից թեմա անցնել եւ հարթակը ինքը ուղղորդում է երեխային, խորհուրդներ է տալիս, թե որ թեմաներում է դժվարանում, քանի տոկոս է հավաքել, որը անհրաժեշտ կլինի կրկնել։ Գուցե առաջի փուլում կարիք լինի հատկապես փոքր տարիքի երեխաների համար ծնողը նստի երեխայի կողքը 1-2 անգամ ցույց տալուց հետո, միասին անդրադառնալուց հետո արդեն երեխան կսովորի, թե ինչպես գտնի իր ուզած թեման, որ վարժությունները լուծի, եւ այդպես կարող է ինքնուրույն շարունակել ուսումնառությունը, եւ իհարկե շատ երեխաները մոտիվացվում են, որովհետեւ հարթակում խրախուսական բավական չափ խաղային տարեր են առկա, երեխաները տարբեր միավորներ են վաստակում, կրծքանշաններ վիրտուալ ստանում, խրախուսական խոսքեր ստանում հենց հարթակի կողմից, ու դա երեխաների մոտիվացնում է անընդհատ շարունակել սովորել նույն վարժությունը միևնույն մեկ անգամ կրկնել, եւ նշեմ, որ բոլոր այս նյութերը համապատասխանում են մեր պետական առկական չափորոշիչներին եւ են կրկնում ամբողջովին դասագրքում բացատրած մոտեցումները, այլ նոր դասը ներկայացնելու նոր մոտեցումներ էլ կան, որոնք երեխային կօգնեն տվյալ դասը մեկ այլ տեսանկյունից նույնպես ուսումնասիրել եւ նաեւ կապել իհարկե իրական կյանքի հետ, թե ինչու է պետք օրինակ սովորել Պյութագորասի թեորեմը։ Այս ամենը, ինչը նշեցի, վերաբերվում էր աշակերտներին, թե ինչպես կարող են կիրառել, բայց հարթակու նաեւ գործիքներ նախատեսված ծնողների համար, օրինակ ծնողները կարող են նաև իրենք էլ իրենց երեխաներին հետևել, նրանց առաջադիմությանը հետևել, տեսնել թե ինչեր են սովորում, գրանցվել որպես ծնող եւ մի քանի երեխա, եթե ունեք մի քանի երեխա ավելացնել, բոլորին հետևել, թե ինչ են սովորում, ինչ առաջադիմություն գրանցեցին, եւ նաեւ կա գործիքներ ուսուցիչների համար, որպեսզի նրանք կարողանան հարթակը կիրառել դասավանդման ընթացքում տարբեր մոդելներով, կլինի շրջված դասարանի մոդելը, թե դասընթացին զուգահեռ, թե տնային հանձնարարություններ տալու համար։ Հարթակը անվճար է, հարթակը հասանելի է բոլորին, անկախ տարիքից, անկախ գտնվելու վայրից, անկախ սովորելու տեմպից, և կարևոր է, որ հայալեզու է։